Այսօր եկեղեցու նյութը պետք արդեն բավականին դժվար նյութ է, աշխատեն ահոտ կարեք իմ համար, թող Աստված այսպես իմաստություն տա, կարողանամ մտքիս սրտիս մեջ եղածը ճիշտ շարադրել։ Հանուն հոր եւ Որդվո եւ Հոգվույն Սրբո, ամեն։ Եփեսացիս ուղերձի 6-րդ գլխի 1-4 տները։ Որդիներ, ձեր ծնողներին հնազանդ եղեք տիրոջմով։ Վասնզի այդ է արժանը։ Պատվեք ու հայրդ ու մայրդ, որ առաջին պատվիրանն է խոստումով, որպեսի քեզ աղեք լինի, երկար կյանք ունենաս երկրի վրա։ Եվ դուք հայրեր, ձեր որդիները մի բարկացնեք, ապա զանոնք մեծացրեք տիրոջը վարժությունով ու խրատով։ Կարճ ասեմ, Եփեսոսը հռոմեական կայսրության մեջտեղներումն էր, եւ այդ ժամանակ տղամարդկանց գերիշխանություն էր։ Մարդը, տղամարդը, եթե երեխան ծնվում էր, բերում տնում էին ոտների տակ։ Եթե վերցներ այդ երեխուն, այդ երեխեն ապրում էր, եթե չէ, հանումը տենց սաղլամ կցում էին դուրս։ Կնոջը շատ ծանր վիճակ էր, կանանց վիճակը, ուղակի ձեռից բռնում դուրս էին շպրտում։ Բայց տղամարդիկ իրավունք ունեին նաև սպանել տալու կնոջը։ Սպանում էին, տանում թաղում, վերջ։ Այս դժվար իրավիճակների մեջ, այս վիճակի մեջ քրիստոնյաները պետք է աստվածային սիրով քայլեր անեին։ Եվ այս քայլերից տեսնում ենք ամբողջ հռոմեական կայսրության բարոյական կերպարը կործանվեց։ Այսօր մենք կտեսնենք, որ գրեթե նույնը հիմա է Հայաստանում։ Ուզում եք տարբեր բաներ ասեք, բայց մի դեպքի վրա ուզում եմ կանգնենք, որպեսզի հետո չանդրադառնանք։ Այս նույն բանը գրված է նաև Կողոսացիս 3-րդ գլխի 21 տունը, ուզում եմ կարդամ։ Դե մի քիչ բառն է ուրիշ։ Հայրեր, ձեր որդիները մի բարկացրեք, որպեսի չվհատվեն։ Վհատվելը շատ բարդ բան է, որը նշանակում է գրեթե հոմանիշ է, թող չզզվեն ձեզնից։ Որպեսի կարողանանք ընկալենք, թե ես ինչ եմ ուզում ասեմ, կամ ինչի մասն ենք ուզում այսօր խոսենք, Աստծո խոսքից մի տեղ ուզում եմ կարդամ։ Դա երկրորդ օրինաց, 6-րդ գլուխ, 7-րդ տունն է։ Եվ որ Աստված օրենքը տալիս է, ինչ է ասում։ Ով Իսրայել մտի գրե, մեր Տեր Աստվածը մի միայն Տեր է, քու Տեր Աստվածդ բոլոր սրտով, բոլոր հոգիով, բոլոր զորությունով սիրես։ Եվ այս խոսքերը, որոնք ես այսօր քեզ կպատվիրեցի, քո սրտիդ մեջ թող լինեն, նրանք քո որդիներիդ կրկին անգամ սորվեցուր, թե տանդ մեջ նստած ժամանակ, թե ճամփագանացած ժամանակ, թե պարկելու ելնելու ատենը, անոնց վրա խոսիր։ Զանոնք նշանի համար ձերքիդ վրա կապե, ճակնոտից համար աշտեղիդ մեջտեղը թողլան։ Զանոնք քու տանը դրանդինքների վրա, դռներիդ վրա գրե։ Ուրեմն, ինչ էր սա։ Ուզում եմ մի հատ սրա ռուսերենը կարդամ։ Ի վնուշայ իխ ձիցյամ տվայիմ, ասում է դրանք, ինքան ասա, թող դրանք ներշնչված լինեն այդ խոսքով, քո երեխեքը։ Այսօր կաշխատենք, քննենք, տեսնենք, որտեղ ենք մենք սխալվում։ Նոր տաքսիով, որ գալիս էի, այս վարորդը ասեց, ասի, որ շուշ է սերևում, հա, ասեց, երկու օրը մեկ եմ աշխատում, ուզում եմ երեխեքիս մոտ գոնե մի քիչ մնամ։ Ինչքան են երեխեքդ, ասեց, մեկը 10-ը, մեկը 13 տարեկան, շատ բարդ տարիքը։
Առաջ դառնում էին 16 տարեկան, կոչվում էր անցումային շրջան։ Հիմա 10-ից 13-ը հաջողացրիր այդ երեխեքին բռնիր, բռնիր, թե չէ կորան։ Սա շատ կարևոր մի բան է։ Մենք հիշում ենք Ադամի մեղքը, Ադամն ու Եվան, երբ որ մեղք գործեցին, ի հայտ եկավ մի քանի բան, որ տիեզերքում կա չար ուժ, որի անունը Սատանա է, հա, եւ կան չար ուժը ենթարկվող հազարավոր ու միլիոնավոր չար ոգիներ։ Եվ մենք տեսանք, որ Աստված իր թագավորությունը, երբ որ սկսում է քարոզել ու տարածել, մեր սրտի մեջ է քարոզում։ Երկրորդ, Աստված իր թագավորությունը ուզում է մեր ընտանիքների մեջ հաստատի։ Երրորդ, Աստծո թագավորությունը սենց փոքր աղոթաժողովների մեջ է։ Չորրորդ, Աստված ուզում է իր թագավորությունը իր սուրբ եկեղեցու մեջ, ճիշտ է։ Դուք պետք է կարողանաք հասկանալ Սատանայի խորամանկ գործերը։ Նա ամեն ինչ անում է, որ ընտանիքները քայքայվի։ Ամեն բան գործադրվում է, որ քո սրտիդ մեջ եղող Աստծո թագավորությունը չտարածվի։ Եվ մենք տեսնում ենք, որ ընտանիքներում շատ ուժեղ լարվածություն։ Տեսեք ինչ անում մեղքը։ Մեղքի արդյունքում տղամարդիկ ձգտում են ֆաշիստի նման միապետ դառնալ։ Եկանիկը եթե կողիցը տահանե Աստված, ընկերդ պետք լինի, դու ո՞ս պետք միապետ լնես։ Ներդաշնակությունը խախտվում է։ Ինչ են անում կանայք, նրանք տեսնելով, որ ամուսինը աշկը դուսն է որոշ, աշխատում են իշխանությունը իրանք վերցնեն, հա՞։ Ձգտում են այդ բաները և ընտանիքում առաջանում աններդաշնակություն։ Մեծ մասը հիմա սրատեղը տղամարդիկ վախենում են պատասխանատվությունը վերցնեն, հրամանատարությունը վերցնեն և իրավունքները կնոջն են տալիս, սա փախուստ է ճշմարտությունից, սա իրականությունը։ Եվ երեխաները ինչ են ըլնում։ Երեխաները դառնում են անհնազանդ ծնողներին։ Բռի վերաբերմունք, կոպիտ, իրար անպատվել, իրար հետ բարձր ձայնով խոսել և այլն։ Եվ երեխեքը ինչ են դառնում։ Երեխեքը դառնում են չափազանց էգոիստ, եսակենտրոն, իրա էգոն դառնում աշխարհի կենտրոնը, արդեն երեխա վաղվանից, էդի քո կաթի շիշն է, էդի քո սրբիչն է, էդի քո մահճակալն է, արդեն ինքը որոշ աշխարհ ունի և իրա եսը կենտրոնն է։ Սա առաջաբերում շատ բարդ բան։ Մենք հասկանում ենք, որ եթե երեխային թողնենք իր ուզածը անի, կործանումը մոտ է։ Եթե ինչ-որ պահից սկսում ես արգելել, հա, շատ մեծ վախում առաջ գալի։ Բայց մենք պետք է հասկանանք, որ այսօր ընտանիքի մեջ չարը ղեկավարում է։ Ինչ գիտեմ, պատմեմ ձեզ։ Օրինակ, այդ ո՞ց է երեխեքը կոնֆետն ուտում են, գազար չեն ուտում։ Հələ մտածի, աշխարհի ամենաշատ վիտամինները գազարի մեջ է, ոչ մեկը այսօր գազար չի ձգտում, բայց կոնֆետ, որ ընդհանրապես վիտամին չկա, չէ՞, մեջ երեխեքը ուտում են։ Մենք խափնված ենք։ Մենք ցես փուչ բաներով մեր երեխեքին վարժվելով հավատացնում ենք ձեզ, արդեն հիվանդացնում ենք։ Մենք տեսնում ենք, որ Սատանան և դիվայն զորությունները հարձակվելով ընտանիքի վրա քայքայում են։ Սատանայի նպատակը ի՞նչ է, ընտանիքը քայքայել, տակն ու վրա անել, բաժանել։ Այսօր շատ ընտանիքներ կա, որ
Մեր բարեկամներից մեկը ամուսիններին ինքան նախանձում էինք սաղս, այնց սիրով, բան, ճիշտ է ես ավետարան քարոզեցի, այնց լավ է, բանա չընդունեցին, բաժանվեցին։ Եվ երեխեքի վիճակը, երեխեքը շատ մեծ էին, երբ որ ծնողները բաժանվեցին, եւ շատ ծանր եղավ այդ երեխեքի վրա։ Մեկը մեկից ողբերգական կյանք ունեցավ։ Ինչի՞ է սատանան նշան բռնել ընտանիքը։ Այ, եթե նույնիսկ իմ մեջ ասենք, թե Աստծո թագավորությունը կա, կարող է ինքը չի կարում դրա դեմ պայքարի։ Ինքը ընտանիքը, լիքը մարդիկ են, մի քանի հոգի են, դրանց միջոցով կարողանում է թագավորությունը քանդի, որպեսի եկեղեցու մեջ և բուն եկեղեցու մեջ և սրբերի ժողովի մեջ Աստծո թագավորությունը հիմնահատակ կործանի։ Հետաքրքիր էր մի տարօրինակ բան։ Աստված հրեաներին Եգիպտոսից հանեց, որ բերի Քանանու երկիրը, չէ՞։ Ինչ ասում, գիտեք, Աստված ոչ էլ ուզում է Եգիպտոսի օրենքները պահեն, ոչ էլ քանանացիների օրենքները սովորեն։ Սրանք շատ տարբեր էին այս օրենքները։ Եգիպտոսը միապետական հսկա երկիր էր, իսկ Քանանու երկրի մեջ ամեն քաղաք ուներ իր թագավորությունը։ Աստված չի ուզում, որ մենք միապետական այդ կառուցվածքին բանանենք, նախանձենք։ Եվ Աստված չի ուզում, որ ամեն մեր մեջի եղող ամեն բանը ինքը թագավորի, մեր սրտի ուզածներով շարժվենք և Աստծոն անպատիվ անենք։ Բայց պետք է այս բանն էլ ասել, որ ուրեմն, եթե թույլատու ես ըլնում, երեխեն կործանվում է։ Այս աշխարհը ունի սատանայական դրվածք, որը էլի կործանում է տանում։ Բայց մի հատ երրորդ պատճառ էլ կա, սա աշխարհի փիլիսոփայությունն է։ Աշխարհի այսօր փիլիսոփայությունը անաստված և անբարոք փիլիսոփայությունը առաջ է քաշում մի սկզբունք. երեխեքը իրավունքներ ունեն։ Ես հարց եմ տալի ձեզ, բայց երեխեն էշ պարտականություն չունի։ Երեխեն մտելատում, օրինակ ես հիմա երեխուն ամեն օր առավոտ ես եմ տանում մանկապարտեզ, այդ պարտեզի դիմաց շոր է գցած, ես հատուկ կանգնում եմ, ոտներս չեմ սրբում, անձրև չկա չորը, սպասում եմ, որ ինքը սովորություն խասյատ դառնա, տունը մտնելուց ոտները կսի այդ շորին։ Երեխեն իրավունք ունի, մտնի, ջարդի, փշրի։ Մի օր դուրս էինք գալի պարտեզից, մի հատ մամա հեռախոսով խոսում է, երկու երեխեն ընտի, ընտի, սիրում սենց այդ միջանցքի մեջ պարտեզում երկու, այն ծայրն էլ սիրում սենց ծաղկամանը ծաղիկներով, այս ծայրն էլ, այս երեխեքը կան, այն ծաղիկները փոքում են։ Մաման չի տենում, ո՞ր չի տենում, այ մարդ, ես քորաշկրովս 10 մետրից տենում եմ, բռնոկեցի։ Աման հրճվե հեռախոսով, բան ես երեխեքը, երեխեն իրավունք ունի, ինքը ինչ ուզում է թողանի, հսի շատ վատ բան է, բա հեշ պարտականություն չունես երեխեն, ես երեխեն սենց մեծացնես վաղը ինչ է դառնալու, փորձան։ Եվ գիտեք հին ուխտում ոնց էր, հանկարծ երեխեն բարձր ձայնով հորը մի հատ անեց կտար, անպատվեր, բոլոր ծերերը հավաքվում էին այդ երեխուն սպանում։ Այսի քրպը հլսենց հորնում որ այդ խոսումա, բա որ մեծանա ինչտի անի։ Մենք էսօր լկտի անբարտավան մի հատ սերունդ ենք մեծացնում, հիմա կտենանք ծնողների սխալը։ Ուրեմն, այս աշխարհի փիլիսոփայական դրվածքը նենց է, որ մեզ բրդում կցում է անդունդը, և այս անդունդից շատ դժվար է դուրս գալը։ Եվ եթե ես կոչ եմ անում նրանք, ովքեր 10-13 տարեկան երեխեք ունեն, շատ զգոն բարվեն, ես ես տղուն այսօր, որ քարոզեի պատրաստվե, ասի տղա ջան, շատ զբաղվի քո երեխեքով, հեսա կասեմ ինչտի անի։ Թե հին կտակարանում, թե նոր կտակարանում,
միշտ ծերունդը կամ երեխա ունենալը համարվել է Աստծո մի պարգև, որ մարդը պարգևներ ունի։ Ես չեմ ուզում հինուխտից օրինակներ բերեմ, նույնիսկ դա նման է ռազմական ժամանակներում այդ նետերով, աղեղներով, այդ նետացիկներով զորեղ ելնելուն մարդուն, որ դու երեխեք ունես, էսի լավ է օրհնությունը Աստծո պարգևը։ Մենք տեսնում ենք այս պարգևը, մենք Աստծուն նզով կանեցք ենք սարքում մեր եւ ուրիշների գլխին։ Աստծո խոսքը, տասնաբանյա օրենքը ընդհանուր օրենք օրհնություն ունի։ Ասում է, այս բաները, որ պահես, Աստծո ուխտի մեջ կմնաս, դու օրհնություն կստանաս, հիշում եք։ Բայց այդ օրենքներից մի հատը խոստում ունի։ Օրինակ, Աստված խոստում պատմեմ ձեզ։ Աստված ասում է, դուռը ծեցեք, բացում եմ։ Չէ՞։ Խնդրեք, պտի տամ, խոստում է, չէ՞։ Օրենքը խիստ բան է։ Եվ ասում է, հորն ու մորդ հնազանդ եղի, հա՞, որ քեզ լավ լինի եւ կյանքդ երկար լինի երկրի վրա։ Ուրեմն, եթե մարդը իր ծնողներին հնազանդ է, խոնար է, ինքը երկրի վրա օրհնյալ մի վիճակ է ունենալու։ Սա շատ կարևոր մի հանգամանք է։ Հետաքրքիր է, ուրեմն, երբ ես նյութը կարդում էի, հանդիպեցի բարձր համալսարանական կրթությամբ մարդկանց գիտական հետազոտություններ, միգուցե ձեզ հետաքրքրի։ Ուրեմն, քննել են, եթե երեխեն ծնողներին հնազանդ է, ինքը բնականից դառնում է կազմակերպված մարդ։ Ինքը դառնում է ներդաշնակ կողքիների հետ եւ պատղաբեր ու արդյունավետ մի մարդ։ Ուզում եմ կարդամ, թե Հիսուսը ինչպիսին էր։ Հիսուսը, երբ որ աշխարհ եկավ, իր մանկության մասին շատ քիչ բան է գրած։ Կարանք ասենք, համարյա ոչ մի բան չի գրած, բայց ինչ որ բաներ գրած է։ Ղուկաս 2-րդ գլուխ 51 եւ 52։ Եվ իջավ ու նրանց հետ գնաց Նազարետ, նրանց հնազանդ էր, բայց նրա մայրը այս բոլոր խոսքերը իր սրտի մեջ էր պահում։ Հիսուսը զարգանում էր իմաստությունով, հասակով, Աստծու ու մարդկանց առջև շնորհ գտնելով։ Ուրեմն, թե իր ծնողների առջև, թե իր հարևանների առջև շնորհ գտնելով էր մեծանում Քրիստոսը, ինչ օրհնյալ մի վիճակ եղել։ Ըստեղից մենք տեսնում ենք, որ նույն բանը մենք պիտի անենք։ Ամերիկյան ամենամեծ հետազոտությունը կատարվեց 80-ական թվերին, անցյալ տարի, հա, մոտ 30 տարի առաջ, երբ որ հանցագործությունը սկսեց երկրով մեկ շատանալ։ Սրանք սկսեցին ընտանիքները հետազոտել եւ տեսնել, այս ոնց է, որ այս երեխեքը հանցագործ են դառնում։ Եվ ոնց անեն, որ երեխեքը հանցագործ չդառնան։ Շատ լուրջ հարց է։ Ինչ պարզեցին։ Ուրեմն, 4 տեսակ մեծ օրհնություն կա, որ ընտանիքը կարա տա երեխային։ Ես ուզում եմ այս բանը այսօր իրար հետ լսենք ու աղոթքանենք։ Մենք նենց ենք նկարագրում անցյալը, ոնց որ մի հատ իդեալական անցյալ լինի։ Օրինակ, ես կարամ ասեմ, մեր շենքում մոտ 80-90%-ը ջահել երեխեքի ծնողներին ընդհանրապես բանի տեղ չէին դրում, ես սա պատմեմ 60-ական թվերին։ Բայց մարդկանց հետ խոսում ես, անենց սա գողություն էին անում։ Ամբողջ 3-րդ մասում ես հայտնի մարդ եմ եղել, որ ասել են Համլետը գող չի, հայհոյանք չի տալի, ես իմ բացասական կողմերն են պատմել։ Անենց մի հատ պատմում ենք այդ անցյալը, մեր երեխեքը պուջուր վախտվանից շատ վատ երեխեք էին, շատ վատ բաներ էին անում։ Ասենց իդեալականացնել անցյալը կարա մեզի խեղաթյուրի։ Մի հատ բան ուզում եմ պատմեմ 30 թվերից։
1930. Լսել ես այդ թիվը? Հա? Ինչ է եղել այդ թվին? Այդ թվին սաղին չփլացրին, ասին տկլորել, ըլեք չեք մեռնի. Ով ինչ ուներ, տներից հանին տարան, վառեցին, փչացվին, ուտելիքները տարան, անասունները տարան, մարդիկը սկսին սոված մնալ իրար ուտել. Ես տղա գալի բան ալնեմ, տենց բոլշևիկ ալնեմ, գալի ես հորն ու մորը, հա անպատվում, անպատվում, ես մերը մի օր չի դիմանեմ, այ բալա ասում, ախր ես քեզ կաթեմ տվել, տենց վատ խոսքեր, մի ասա ինձ, լսում ես, ես տղեն գնեմ մի օր, մեր գյուղում ես պատմությունը բոլորը գիտեն, երկու դույլ վեդրո կաթը առնեմ, վերիմ ասում արբ կոխի աչկդ, կաթ ես տվել, ես հետ եմ տալի կաթը, ես ահա մամայի կաթը, եւ մենք ես գիտնականները պարզել են 4 մեթոդ, որ քրիստոնյաները եթե անեն, 90% իրանց երեխեքը վատ ճանապարով չեն ընթանա, 4 հասարակ բան, առաջինը, հայրը պետք է լինի շատ խիստ և արդար, տեսեք, մի կողմը խստություն, մի կողմը արդարություն, երեխե շունիկի նման բանա, երեխուն չես կարա խապես, երեխեն հենց դու արդար չես ջոգումը, չես կարա խրսնես, եվ եսօր գիտես, ոնց է, այսի շատ կարևոր բանա, երեխեն որ տենում է դու ճիշտ ես, ինքը շատ չի լացնում, տենում է ճիշտ ես. Երկրորդը, մայրը երեխուն պիտի միշտ նայի ու հաղորդակցվի մեր հետ, մեր հայր մայրերը շատ հայտնի են, որ հոգատար է, բայց երեխու հետ ժամանակ չունեն խոսալու, տելևիզորը միացնում են, երեխեն թո տելևիզորով սպաղ, ինքը ճաշ կեպի, վատ բանա, ինչ ճաշ, ինչ բան, ինչ տելևիզոր, ընդեյով ինչ են սովորացնում, ես աշխարհի սկզբունքները, որ երեխուն կարա կործանի, ուրեմ մամայի ես հաղորդակցությունը շատ կարևոր է, ես վերջերս մեր քույրերից մեկը բարդույթ ուներ երեխու հետ, ես ասի մի քննա դատի, նստի լսի, ասում հիմար հիմար բաներ ասում, ոչինչ լսի, լսի էլի, մի ընդհատի, լսի, դիտողություն ես ուզում անես, մի ժամ հետո արա, երեխում պտի լսենք, աստված հայրերից մեկն ասե, երկու ականջը տվեմ, մի հատ բերան, որ շատ լսենք, քիչ խոսանք, բերանի մասին գիտեք, հա ինչ ասում, ասումա բերանին էլ դարպասներ ատրե, ոսկորի դարպասներ, մսե դարպասներ, հու, բացում հա խոսում ենք, չենք կարող լսենք. Երրորդը, տեսանելի և անկեղծ ծնողների սերը ցուցադրական, ես չեմ ասում, հի, քեզ սիրում եմ, ասենց չէ, երեխեն, պտի տենա, որ իրա հերն ու մերը իրար սիրում են, և ես երեխուն շատ ապոխում, մամ, ինչ ա նշանակում սիրել, նշանակում է, որ տղամարդը երեխեքի մոտ մամային դիտողություն պտի չանի, ես էլ հետը սաղս արել ենք մեղա Աստծո, ենք ախմախ շղորդ ենք, եսօր եթե մենք չասենք, որ սխալ ենք, չէ, չենք լավանալու, ես սխալը բազմապատկվելու է մեր կյանքում և մենք չենք բժշկություն կտնելու, ես էլ չեմ ուզում սրա կողքը ավելի վատ բաներ ասեմ, ավելի վատնենա կրվում են ծնողները երեխեքի մոտ, ես բոզնում մի հատ բան էին նկարել, հերը խփումա, մերը խփումա, երեխեքը սեղանի տակ ասում են, ես ինչ շուխուրա, ասում է մաման պապան վիճում են, թե մեզ ոնց դաստիրակեն, պրծավ, ատե դաստիրակություն չկա, մեր պորոտախոս կենաց խմելը չի կարա ընտանի կերտի, մեր ապրած ճիշտ կյանքն է,
որ ընտանիքա կերտելու։ Այս 10-13 տարեկաններին մի բան եմ ասեմ, 4-րդ կետը։ Բոլորը իրար հետ օգտակար գործ անեն։ Օրինակ ես հիշում եմ, որ երեխեքին հանում էինք, որ տունը մաքրեն։ Հիշում եք, հա, սաղատետի արել եք։ Ոչ, երեխեն թողնա, պուճուրը, պուճուր գործ, մեծը մեծ գործ, բոլորը իր հետ նպատակամղված գործեր պետք է անեն տանը։ Սա շատ կարևոր գործ է։ Ես քանորը մեր քույրերից մեկին ասում են, «Էս աղջկանը դի չես թողե գործանի, որ սովորի»։ Ասում եմ, «Դե ամուսնանա գնա անի»։ Հոփ, հոփ։ Բա ինչ գնա անի, որ ոչ իմ անել չգիտի։ Հենց առաջի օրը ամուսնացանք, դուք դժբախտություններով եք լցնում այդ ընտանիքը։ Ես տղուն մի հատ բան ասի։ Ասի, «Գործ մտածեք, տան մեջ պարտականություն»։ Որ այդ երեխեն անի։ Ես որ փոքր եմ եղել, մենք 3-4 հարևան ենք եղել, իրար հետ ապրել ենք, այս մեր հարևաններից մաման չէր խմշում ոնցի գործ տար, պուճուր եմ եղել էլի։ Փոքրը, մեր ընտանիքի փոքրը ախպերս է եղել, որ 15 տարի ինձնից մեծ է եղել։ Եվ ես հարևանը ինձի գործ էր տալի, առաջինը պահակ էին կանգնացնում, որ հայլն ձեր չտան, մարդիկ մատները չմնա։ Այսինքն կտենց էին անում, որ ես ձեր չտամ, որտեղ մենակ ես է երեխա։ Երկրորդ, ամանները լվանում էին, ինձ ասում էին սրբի։ Ես հեշտ չեմ մոռանա, այդ գործողությունը նախ աշխատանք է նպատակամղված, որ երեխեն տենում է նպատակամղված գործը անում։ Երկրորդ, ինչ անում դա գիտես, այդ երեխուն կապում է այդ ընտանեկան վիճակի հետ, պարտականություն։ Տեսեք, ինչ կլնի, որ մենք իրավունք ունենք, պարտականություն չունենք, բառադի մարդ կլնենք սաղս։ Ես տաքսիով, որ գնում գալիս եմ, շատ մազալու բաներ եմ տենում։ Ուրեմն այդ աղջիկը, որ խոսում է, երևի կապը խզվե, կանգնե փողոցի մեջտեղը, որ միացնի։ Ասես բան աշխարհում հավատացեք չկա։ Համարդ, բա մեղք չես գցեն քեզ տակը։ Հավատացնում եմ ձեզ, որ փողոցը անցնում է, չէ՞։ Համարդ, բա միա չնա, այս ավտո է, հա, թող կանգնի, բայց ավտոն կարա այդ տորմոզը ինչա չունենա։ Հավատացնում եմ, ասես անպատասխանատու ընթացք շատ քիչ երկրներ ունեն, ուր ենք սենց գնալու, և մենք մեզնից պտի սկսենք։ Ես ուզում եմ մի քանի, ես մամայի կաթը, կովի կաթը առնել, բերել տալու հետ, մի քանի բան պատմեմ ձեզ։ Մենք երբեմն բղավում ենք երեխեքի վրա։ Դու ոնց ես դաստիրակում բղավելով։ Այդ երեխեն տենում է, որ այդի մեջի ձայրույթն ես թափում։ Ինչ ա օգտվում, արդարության էլեմենտ չկա դա։ Հետո, մի հատ ուրիշ դեպք էլ ասեմ, որ այսօր Հայաստանում շատ տարածված է։ Ես չեմ ուզում ուրիշների մասին խոսեմ, մեր ընտանիքի մասին։ Անենց եղա, որ ծնողները շատ ավելի մեծ էին, քան ասենք նորմալ ընտանիքում պտի լինեին, տարիքով էին, 80 անց, մամաս 70 անց, ես է ջայլ երեխա է, ամուսնացել եմ, անենց հեղա, որ համ ուզում են այդ ընտանիքը ղեկավարեն, համ էլ հարակյակ չունեն։ Հերս հոժարում էր, որ իշխանությունը ինձ տա, մաման չէր ուժարում, անընդհատ այդպես վեճու կռիվ էր սարքում։ Նայեք, ես ինչ ա նշանակում պատվի քո հորն ու մորը։ Հա՞, մտածել եք։ Հիսուսն ասում է հրեաներին, փարիսեցիներին, ասում է, դուք շատ վատ մարդիկ եք։ Աստված ասել է պատվի, այսինքն հարգանք, մեծարանք ծնողների, չէ՞։ Երկրորդ, ֆիզիկական, ֆինանսական նեցուկ պետք է կանգնես, եթե այդ ընտանիքում չես։
Իսկ ես փարիսեցիներ ինչ էին ասում։ Ասում են որ պետք է տանես մամայի 10 օկնես, հա, բիզակնիկա։ Հաց պետք է տաս էլի հացի փող։ Տար քցի եկեղեցու կանձանակը, թող մամատ օթով սնվի։ Իսուսն ասես դուք ձեր սատից հնարած ավանդությունով կեղծում եւ ծռում եք աստվածային իրավունքը արդարությունն ու սրբությունը։ Շատ կարևոր է որպեսզի այս հստակ բաները մենք պատկերացնենք։ Եվ այդ երեխեքն էլ որ մենք աղջկա նման գուրգուրում ու պահում ենք նամանավան տղաներին, հենց դուրս են գալի, չեն կարամ իրանց տեղը գտնեն կյանքում։ Այս վերջերս մի հատ տղա ասում է գործ չեմ ճարում։ Ասում եմ գնա ամենավատ գործը քեզ պատահած առաջի գործն արա։ Ինձ ասում է դու բացատրի։ Ասես սիրով, օրինակ ես գնացի բանակից եկա, չուզեցի գիտությամբ զբաղվել, ուզեցի ծիծաղելի փող էին տալի, ինձ ասում են խարդախություն արա, բան ես անաստված տղա, ասում են չեմ անի, եւ գնացի պատահած առաջի գործն արեցի, շատ քիչ փող էի ստանում, դու փողըս ինչ շատացան, որ որտեղ մարդը ասում ա որտեղ ես աշխատում, ասում ա ոչ միտեղ, ասում ա մարդ էսի շառ ա, մի համբալի գործ էլ չկա գնաս անես։ Մեր էս համոյին գերը կիրակի ստեղեր եկե, Մասիսի համոյի, էս մարդը եկել ա Երևան, թվում ա գործ չկա, չէ, 100 հատ գործ ա գտե, 100-ից ավել, բիզնեսմեն մարդ ա, լիքը գործ ա ճարը, ամենավատ գործը գնա արա, պահակություն գնա արա, մի բան արա, որ քեզ ասեն որտեղ ես աշխատում, ասես ընդե, Աստված կսկսի քեզ բարելավել, կարգավորել քո գործը։ Ուրեմն պատվել հորը մորը նշանակում է թե ֆինանսապես, թե ամեն ինչով նրանց նեցուկ լինել։ Եվ ես ձեզ մի հատ դեպք ուզում եմ պատմեմ իմ հորեղբորս կնոջ մասին։ Սրանց ընտանիքը մեծ էր։ Մի օր պատմել եմ այդ կառավարման ձևերի մասին։ Կառավարման կա միապետական ձև, չէ՞, կա դեմոկրատական, մեր մոտ կիսա միապետական, կիսա դեմոկրատական, ընտրում ես, չգիտես ում ես ընտրում, 90%-ը որ ընտրում են, այդ մարդում չեն էլ ճանաչում, գնում են, ընտրում են, վատ չի, սկզբի համար լավ է, անիմ, ասում եմ բան, էսի սուտ վկայությունն է, շատ ծանր է նստելու մեր վրա, տասնաբանյայի օրենքի մեջ ասում է սուտ վկայություն, մի դու այդ մարդում չես ճանաչում, խես ընտրում, այո, ես էլ իրանց գործն է, բայց հարցի էությունն ինչ է, ուրիշ կառավարման ձևեր էլ կա, օրինակ Ճապոնիայում ոչ միապետություն է, կայսր ունեն, ոչ էլ դիկտատուրա է, բա ոնց է ընդե, նվիրման, նվիրման բանը, ամեն ճապոնացի, ճապոնացի, ասրա, քյասի, բախքատ, հարուստ, կապ չունի, ինքը պատրաստ է կայսրի համար մեռնի, կայսրին չի տեսե, հավատացնում եմ ձեզ, ինքը կայսրն ասի, ինչքան փող ունեք տվեք ինձ, սա հանում են տանում տանի, հավատում ես, հարուստ, աղքատ, սա կոչում են նվիրման մի պրոցես, որ մեր ժողովուրդը ուզենալ չի հասկանա, կա ուրիշ մի տեսակ, այդ հորեղբորս կնոջ տեսակն է, հա, հա, որ ըստ է մենք էլ ճապոնացի լենք, կարողանենք, այո, հորեղբորս կինը ոնց էր ղեկավարում, սա հինայամի սիստեմ էր, տարիքով կին էր, սև էր հագնվում, ամուսինը գնացել էր քերանց գյուղ ընդես սպանել էին, բոլշևիկները, որ շատ լավ մարդիկ էին, մարդ չէին սպանում, ուղղակի միլիոններով էին սպանում, հետաքրքիր է, ուրեմն ես կինը ձեն չէր անում, սուս էր մնում, մի հատ ես ինչ թարդա էր կապում բերանին, տեսել եք, հա, կնանիք, որ բան էր տնում, որ չեմ խոսում, ամբողջ տունը ղեկավարում էր, բոլորը սրան վստահում էին, ինչի համար, ոտև գիտեին սիրումը, ոտև գիտեին նվիրվածը, ոտև գիտեին իրանց չի խապում,
ինքան վստահություն ունեին այս կնոջ մոտ, գնում ամեն մեկը իր դարդը պատմում էր։ Ես փոքր երեխա եմ եղել, բուջուր, 6 տարեկան, մի օր ինձ հանել են, գիտեք, հա, տանիքը հարթ էր, չէ՞, ասենց կրիշ-մրիշ չի եղել, հող է եղել, շատ հետաքրքիր, կարծեմ, թե չեմ ուզում այդպես ուրիշ բաներ ասեմ, կարծեմ, թե շատ հարմար բան է քնելու համար, նա ընդ ամառը։ Ուրեմն, այդ բանը մեր բարեկամներից մեկը, սրանք մտածին, ես երեխայում քնել եմ, 6 տարեկան քաղաք երեխա, ի՞նչ քնել, այնպես։ Հիմա էլ չեն քնում երեխեքը, ի՞նչ ուզում ես արա, չեն քնում, այնպես ասում եմ, քունը ստանում, քնի։ Դժվար են քնում, ես էլ անդաստիրակության ծնողների դմբովության մի հատ նշան է։ Ինչևէ, ես զրույց լսեցի մի քանի ժամ, փոքր էի, չէի հասկանում ինչ են խոսում, բայց ես հորեղբորս կինը, որ լռությամբ ղեկավարում էր այդ դժվարը բարդ ընտանիքը, ձեն չէր անում, գլուխներ շարժում, հա ասում էր, վայ, բացականչություններ էր անում։ Անցավ տարիներ, ես մեծացա, հետո լսում էի մարդկանց զրույցներ, չէ, այմար թող այդ երեխեն խոսարա, թող փորը դատարկի, երեխեն գալիսա, մի ցնցող բան ա ուզում պատմի երեխեն, ուշադիր լսի, երեխեն ասում ենց մի հատ բան ասեմ, որ սահմից լսեն, ասում ավտոն եկավ, քիչ մնաց, ընգնեի տակը բան, տենց բան չի եղել, էլի, ուղղակի ավտոն շատ հեռու է եղել, երեխեն վախեցել, տենց ա իրան թվում։ Այս մաման չի մտածում, որ այս երեխեն սկիզբն ա խոսակցության, այս երեխեն ուզում ա իր սիրտը բացի իր այդ, պտի զգուշ մնաս, քեզ հազար եմ անգամ եմ ասել, մայթի վրա է երեխեն, այ մարդ, այ մամա, լտես այս երեխեն, ինչ ա ուզում ասի, մենք խանգարում ենք, զրույց չենք կարում անենք, չենք կարում սրուցենք, մեր ներվերը չի երկում, մենք գոռում ու բղավում ենք, մեր ներվերը չի երկում զրույցի, եվ ես նույնը ընտանիքներում ամուսինների մեջ, չեն կարում իրար հետ խոսան, բան չունեն խոսալու, երեք ամուսիններին տարբեր խոսում են, ասմա, ես դրան ինչ խոսան դրա հետ, գիտեմ ինչ ասիրեմ, գիտեմ ինչ երարցուն ասիրեմ, գիտեմ ինչ ճաշ ասիրեմ, բան չունեմ էլ խոսալու, սրանք անուն ունեն, որ կենթան են, բայց մեռած են, ուրեմն, շատ կարևոր է այս բանը, որ մեր ընտանիքով մարդիկ ծնվեն, մեծանան, որոնք կարողանան այս պատգամը փոխանցեն, աստվածաշնչի պատգամը, աստծո վախի պատգամը, աստծո երկյուղի պատգամը, ես մի դեպ պատմեմ ու ավարտեմ, ես մեր ընտանիքը համարել եմ անաստված, ես էլ եմ անաստված եղել, և տենց ասում են պապս տատս տենց անաստված են էվել, չգիտեմ, կարող է, բայց հարցը ուրիշ բան եմ ասում, ես մամաս, որ մի հատ քանդվածի գեղեցիկ դիմատներ չէ, ես բանը լաչակը կկապեր, դողդղալով կետարես, դուրը կպաչեր, նոր կմտներ, ուր գնայենք ատենց, և ես մեզ տղա է, գիտեք, եկեղեցի, որ մտնում է, շատ եկեղեցիներ էին կենում համարսանում, եվ որ սովորում էի, հետո ասի բանը ֆիզիկային սիտում, որ աշխատում էի, ես էլ էի տենց անում, այն մորը տորենքը, մորը դրվածքը, ինչ հատ տենը երեխեն մեզնից, մեր մամաներից, տենը մեն, որ սրանք իրար սիրում են, մի հատ մորքուր ունենք, մեր կողքի գյուղներ, ամուսնու անունը Արմենակ էր, սրանք հորիցս էլ մեծ էին, ասենք ես ջահել է երս 80 տարեկան էր, սրանք 90 էր, էլի շատ մեծ էին, այդ գյուղից ում տենում էի, Արմենակից էի արսնեմ, ոյ ասնեմ էր, էն նանոյի մարդ է, հա ասմ էին նանոյի մարդ, Արմենակ, գիտես դրանք ով են, հայտնի մարդ են, ասմա դրանք մեր գյուղում հայտնի են, իրար սիրել են, բ
Ինչպես է մարդ, է 90 տարեկան, սաղ գյուղը գիտի, բայց այս պատմության մեջ ինչն է վատ, ուրեմն մնացածը չեն սիրել։ Իրար նազ են տարե, հա, իրար խաթր են տարե, շատ կարևոր է, ինչ գիտեն մարդիկ քո մասին, իսկ երեխեքը, որ ձեր տանն են ապրում, ինչ գիտեն, Տերը թող մեզ մեծ ողորմությունով ողորմի։